Bayman, hak veriyorum. Arati bağlı işten uçak sarakta mesela nasılsınız ve sarsın bitti ben uzak sevam Lutfi. Ağlasın ayol. Şarjım ve gavu. Hayastan Vodki! Hayastan Vodki! Hayast Vodki! Hayastan Vodki! Afşar hamanki mutki mut Badmatif kara kasiner Dimavoreci Yerevanից ընկերները ասում են մեր գյուղացիները ձեզ են սպասում ասեցի մի քիչ մնաց մենք էլ ենք անհամբեր հանդիպելու մեր վճռական հայրենակիցներին մեր լաո եղբայրներին Աշար համայնքի մենք էլ մեր ցանկությունն ենք վերջապես եկան հիացան Bir
Դրանից հետո ասում են որ նաև այդ բերքը սպառելու հայրացնելու իրավունքը ոչ միայն անվտանգային եւ լուրջ ավելի քաղաքական խնդիրներ, այլ նաեւ այն խնդիրները, որոնց իրենք բախվում են իրենց ապսարիտ տարբեր հարցերում։ Չնայած այն մարդիկ, ովքեր որ մեզ տեսնում են, հասկանում են, որ իրենց ընդհանուր բախվում խնդիրներից սա, որոնք անչափ կարևոր են։ Լավով ու վատով ապրող մարդ, բնականաբար մենք իրար պահանջ չունենք, մենք մի խնդիր ունենք իրար կողքի լինել։ Ոնց որ ամբողջ կյանքում իրար կողքի եղել ենք, այսօրվա հարցի մեջ մենք իրար կողքի չենք, ունենք մեր միասնական նպատակ, ոնց որ ցանկացած ազնիվ հայ հայրենասեր մարդ ունենա անկախ, հզոր, ամուր ու արժանապատիվ հայրենիք, նույնպես Արարատի մարզի բնակիչները, իմ հայրենակիցները, իմ նման նրանց ընտանիքի մեջ Miatum, baykar! Hastanım! Miatum, baykar!